եկեղեցին եւ պետությունը անջատեն եւ պետությունը չպետք է խառնվի եկեղեցու գործերին։ Վարչապետի այս հայտարարությունը հոդս ցնդեց, քանի որ շատ շուտով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն ականատես եղան նախադեպը չունեցող հակաեկեղեցական միարշավի, երբ իշխող քաղաքական ուժը ոչ միայն քմահաճորեն սահմանափակեց եկեղեցու իրավասությունները, այլև ուղիղ միջամտությամբ սկսեց կանոններ թելադրել, վարկաբեկել, ծաղրել, կեղծ մեղադրանքներով ձերբակալել հոգևորականներին ու եկեղեցուն սատարողներին, գրոհել Մայրաթոր Սուրբ Էջմիածնի վրա, հնչեցնել օրինական ընտրված կաթողիկոսին հեռացնելու կոչեր եւ քրեական հետապնդում հարուցել։ Իրավաբանները, օրենսգետները, հասարակական կազմակերպությունները, միջազգային կառույցներն այս միջամտությունը որակեցին օրենքի կոպիտ ոտնահարում եւ հակասահմանադրական, քանի որ երկրի գլխավոր օրենքով սահմանված է եկեղեցին եւ պետությունը անջատ են։ Լեմկին ինստիտուտը բաց տեքստով հայտարարեց. եկեղեցուն հարվածելը, պատմության դասագրքերը փոխելը եւ հոգեվորականներին կալանավորելը պատահականություն չէ։ Դա ծրագիր է, որի նպատակն է ջնջել հայի ինքնությունը։ Կարծում եմ յուրաքանչյուր գիտակից քրիստոնյա հայորդի չի կարող չդատապարտել ներկա իշխանության հայրենակործան եկեղեցաքանդ այս արարքները, որոնք արվում են ոչ թե ազգի հոգևոր կյանքի նորոգության, այլ միանշանակ կործանման համար։ Ուստի պարզից էլ պարզ է նրանց իշխանամոլ, անթաքույց նենգ նպատակը, ունենալ կամակատար, անդեմ, անսկզբունք եկեղեցականներ։ Հակառակ հազարավոր հավատացյալների բողոքի ու քննադատության, իշխող կուսակցությունը հակաեկեղեցական արշավը դարձրել է քաղաքական օրակարգի մաս եւ ամրագրել է 2026 թվականի խորհրդարանական ընտրությունների նախընտրական ծրագրում։ Շատ կարծում եմ արդար է եւ ճիշտ է, որ մենք այդ հարցն էլ ժողովրդի դատին ենք հանձնում։ ՔՊԱ-ականները ամենայն հայոց կաթողիկոսի հեռացումը, տեղապահի ընտրությունը, կանոնագրքի փոփոխությունը, նոր կաթողիկոսի ընտրության գործընթացը ներկայացնում են որպես եկեղեցու բարենորոգում։ Սա ոչ թե բարենորոգման օրակարգ է, այլ քաղաքական բիրտ միջամտության ծրագիր։ Ավելին, ակնհայտ է, որ այս օրակարգը փորձ է արվում լեգիտիմացնել ընտրությունների միջոցով, այն ներկայացնելով որպես հասարակական վստահություն ստացած նախաձեռնություն։ Հայաստանի իշխող կուսակցության նախընտրական ծրագրում կա մի կետ, որը չկա եւ չի լինելու աշխարհի որևէ կուսակցության նախընտրական ծրագրում։ Պարզվում է, որ եթե Աստված մի արասցե նրանք մնան իշխանության, նրանք պայքարելու են ամենայն հայոց կաթողիկոսի